Շահիր 150 միլիոն դրամի քո մասնաբաժինը։ Մանրամասները vivaro.bet.am կայքում։ Որ բողոքի։ Այս հիմա որ քննվում է։ Դուք ինչի դեմ եք բողոքում։ Առաջին այցանի դատարանի որոշման դեմ եք բողոքում։ Որոշումը բողոքարկում։ Որ սխալ էր կալանավորումը, չպետք է կալանավորվեր, ինչին, ինչի՞ Թե բողոքը ինքը շատ ծավալուն է, երկու բառով ասել որպիսի հետո մեզ լսողները ինչ որ մի բան եզրակացնեն իմ ասածից դժվարանում եմ, պետք է շատ երկար ասեմ, որպիսի հասկանալի դառնա։ Լավ, ընդհանուր գծերով ասեմ հետևյալը, ուրեմն որպիսի դատարանը կարողանար պարոն Քոչարյանին իրավունք ունենար պարոն Քոչարյանին կալանավորել, նախ պետք է ապացուցված համարեր, որ պարոն Քոչարյանը այս գործով չպիտի օգտվի անձեռնմխելիությունից, դա մեկ։ Երկրորդը, այսինքն եթե սա չապացուցվեր, մնացած չէր ոչ մի բան քննարկվելու, պիտի ուղղակի բաց թողեին։ Երկրորդը, եթե կապացուցվեր, որ անձեռնմխելիությունից չի օգտվում, նոր դրանից հետո պետք է քննարկեր արդյոք առկա է հիմնավոր կասկած, որ պարոն Քոչարյանը կատարել է այն ամենը, ինչ որ իրեն մեղսագրվում է։ Եթե այդ հիմնավոր կասկածը չկա, էլի ոչինչ չի քննարկվում, այլևս ինքը պիտի բաց թողնվի։ Միայն եթե նաև հիմնավոր կասկածն է արկա, դա դեռ բավարար չի, նաև դրանից հետո պիտի քննարկվի, թե արդյոք, եթե պարոն Քոչարյանը մնա ազատության մեջ գործի քննության ընթացքում, ինքը հնարավոր է թաքնվի քննությունից կամ հնարավոր է արդյոք քննությանը խոչընդոտի։ Եթե այդ ամեն ինչից պատկերացրեք, ոչ մի բանը հաշվի չի առել, եւ հիմա, երբ որ մենք արդեն բոլորս լսեցինք սեպտեմբերի 11-ից սկսած ԱԱՑ տնօրեն եւ ՀԿՑ պետի հեռախոսային զրույցը, երևի ձեզ համար էլ, մեզ համար էլ արդեն պարզ է, թե դրատակ ինչ է եղել իրականում։ Անձեռնմխելիության մի բան էլի ճշտում, անձեռնմխելիության հիմքով չէ փաստորեն բաց թողեց։ Մենք էլ դրա հետ համաձայն չենք, հիշում եք, չէ՞, որովհետև մենք որտեղ մենք ասում ենք անձեռն, այ անպայման, անպայման։ Մենք էլ համաձայն չենք, որ բաց թողնեց միայն անձեռնմխելիության հիմքով։ Մենք գտնում ենք, որ մնացած մեր փաստարկներին էլ պետք է անդրադառնալ, որպեսզի հիմա այս շրջապտույտը չստացվեր։ Վճռաբեք դատարան նորից վերաքննիչ, դատարան հնարավոր է հետագայում նորից վճռաբեք դատարան, միգուցե նաև սահմանադրական դատարան, այս շրջապտույտը պետք չլիներ, եւ դա չէր լինի, եթե մեր մնացած փաստարկներին վերաքննիչ դատարան առաջին անգամ անդրադառնար։ Նորից ներկայացնում ենք եւ լրացուցիչ փաստարկներ են առաջացել այս ամբողջ ընթացքում։ Ամեն ինչ, ամեն ինչ։ Դիմեցիք սահմանադրական դատարանին։ Չէ, սահմանադրական միջնորդություն չներկայացրեցինք, ես Տաթև Խաչատրյանի հարցինի պատասխանը արդեն ասեցի, մի հատ էլ ասեմ։ Մենք պատրաստվում էինք այդ միջնորդությունը անել, բայց դատարանը սահմանեց ուրիշ կարգ, դատարանը որոշեց, որ մենք սկզբում կներկայացնենք մեր բողոքները, և հետո դատախազները կներկայացնեն իրենց առարկությունները, նոր դրանից հետո մենք կներկայացնենք այդ մեր միջնորդությունները։